Բոլորի հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է շարունակում ունետիկ լրատվականը, ես Հերմինե Զարմանյանն եմ, բարև ձեզ։ Հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրն է, այն սահմանվել է դեռևս 1925 թվականին։ Առաջին անգամ հունիսի 1-ը նշվել է որպես երեխաների պաշտպանության միջազգային օր 1950 թվականին։ Այսօր Հայաստանի տարբեր մարզերում եւ մայրաքաղաքում բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում երեխաների համար։ Վանաձորը եւս անմասն չէ։ Տոնական միջոցառումներ տեղի ունեցան մարզկենտրոնի տարբեր հատվածներում։ Գլխավոր միջոցառումը Հայքի հրապարակում էր։ Մեր նկարահանող խումբը հենց հրապարակում լսել է մանուկների երազանքներն ու ցանկությունները։ Հունիսի 1-ը ոչ միայն ամռան առաջին օրն է, այլև երեխաների պաշտպանության միջազգային օրը։ Յուրաքանչյուր տարի Վանաձորի Հայքի հրապարակում հունիսի 1-ը վերեացվում տոնակատարության։ Փորձեցինք երեխաներին սպառզել, արդյոք փոքրիկներն իրենց պաշտպանված են զգում տարվա բոլոր օրերին, ինչ անհրաժեշտ քաղաքում և բակում ազատ ժամացը լիարժեք կազմակերպելու համար, և ինչ առավել շատ դուր եկավ Վանաձորի Հայքի հրապարակում։ Ավելի շատ մանկական սրճարաններ լիներ, ավելի մաքուր լիներ քաղաքը։ Բոլոր փոքրիկները առողջ լինեն, իրենց մանկությունը լավ լինի, եւ երբ որ մեծանան շատերը լավ սովորեն։ Ուզեի լիներ լիքը խաղահրապարակներ, կարուսելներ եւ սղարաններ։ Ցանկանայի, որ նրանք առողջ լինեն եւ երջանիկ։ Ես կուզեի, որպեսզի ստեղծվեր շենքերի բակերում հարմարություններ, ֆուտբոլի դաշտ, խաղահրապարակ։ Միայն այսօր երեխաների համար շատ մեծ տոն է, եւ այսօր նրանց նվիրված ամեն ինչ շատ հետաքրքիր է ու ոգևորում են իրենց, որ միշտ անհոգ լինեն ու այսպես երջանիկ։ Այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Ուրախություն պարգևեց այս օրը ինձ։ Այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Ես կցանկանայի, որ մեր քաղաքում, մեր քաղաքը գեղեցիկ լիներ ավելի, մաքուր երեխաները մաքուր պահեին, եւ այնտեղ գեղեցիկ տեղեր պատրաստեին, որպեսզի մենք խաղայինք։ Զգալ եմ հունիսի 1-ին ես ծաղրած ունա, սրանք նկարներն են, որ երեխաները նկարել են, սա խոտերն են, վրան էլ ուղղակի ավելացրել եմ ծաղիկները, ծաղրածները ու երեխաների նկարները։ Ուզենայի մեր բակում լիներ կարուսելներ լիքը։ Այստեղ չախտոտեին, մաքուր պահեին ամեն ինչ, սղարան ամեն ինչ։ Ես շատ կցանկանայի, որ այստեղ լինել խաղահարապարակ կարուսելներով։ Տոնի կապակցությամբ մեր տեսանյութը նվիրում ենք Վանաձորի բոլոր փոքրիկ բնակիչներին և ցանկանում, որ իրականանան նրանց մանկական և նվիրական երազանքները խաղաղությունից մինչև խաղահրապարակների ստեղծում, բակերի լուսավորությունից մինչև մաքուր Վանաձոր։ Սիրելի փոքրիկներ, դուք եք վաղվա ուրվակերտողները, ձեր հաստատուն քայլերով կառուցեք այսօրվա և վաղվա Վանաձորը։ Կցանկանայի, որ քաղաքում երեխաների համար ավելի շատ ժամանցային խաղեր լինեին, ավելի շատ զբաղվելու էլ երեխաներին, թե երկու մշակույթի տանը կցանկանայի ավելի շատ երեխաներ։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ Վանաձորի Հայքի հրապարակը մարդաշատ էր, զարդարված էր բեմը նաև շրջակայքը։ Տարբեր մշակույթի օջախներ տոնի կապակցությամբ ցուցադրեցին իրենց կենտրոնի փոքրիկների ձեռքի աշխատանքները։ Տոնակատարությունն ուղեկցվեց անվճար հյուրասիրությամբ։ Հերմինե Այվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։Հենրիկ Իգիթյանի անվան Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում տեղի ունեցավ նկարչական խմբակի երեխաների տարեվերջյան հաշվետու ցուցահանդեսը, նվիրված երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Բացմանը ողջունի խոսքով հանդես եկան Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Ռոզա Մխիթարյանը, Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Ազարյանը։ Մեր բոլորի կոչումն է մշտապես ծառայել երեխաներին, մեր բոլորի կոչումն է այսօր վերագնահատել, թե մեր ծառայությունը որքան ենք բերում։ Պարտադիր չէ մենք մեր երեխաներին անպայման հատուկ մասնագետի ձեռք տան, որքան որ այդ պարտադիրը, այնքան պարտադիր է, որ ծնողները մենք ինքներս մանկավարժ ենք։ Մենք ինքներս հիմարան, թե ուր տանենք մեր ծնողներին, մենք ինքներս հասկանանք, թե ինչ է հարկավոր այսօր մեր երեխաներին։ Ցուցահանդեսին ներկայացված էին երկու մանկավարժների, Վահան Շաբազյանի և Ջուլիետա Խաչատրյանի սաների ստեղծագործական աշխատանքները։ Մասնակցում էին 60 երեխաներ իրենց 80 աշխատանքներով։ Թեման բազմաժանր էր, հիմնականում շեշտը դրված էր ստեղծագործական աշխատանքների վրա։
Շնորհավորում եմ բոլոր երեխաներին այս գեղեցիկ տոնի առիթով։ Եվ այսօր մենք ներկայացնում ենք մի մեծ աշխարհ, որի մեջ կան բազում գույներ եւ անկեղծ ու շատ պարզ զգացողություն, որը հատուկ է միայն երեխաներին։ Հաջողություն, առողջություն, կապույտ երկինք, խաղաղություն։ Կենտրոնի տնօրեն Կարինե Գլոյանը շնորհավորելով երեխաներին միջազգային օրվա կապակցությամբ նրանց մաղթեց երջանկություն, խաղաղություն, անամփ երկինք։ Նա նշեց, որ ցուցահանդեսը առաջինը չէր։ Երեխաները մասնակցել են հարաբերական մի շարք մրցույթների, արժանացել մրցանակների, լավագույն գործերը ներառվել են մանկական նկարազարդ գրքերում։ Նշեց նաև, որ երեխաների համար ստեղծված են ազատ ստեղծագործելու համար անհրաժեշտ բոլոր պայմանները։ Գեղագիտական կենտրոն հաճախած յուրաքանչյուր երեխա դվաղը դառնա նկարիչ։ Մեր առաքելությունը կայանում է նրանում, որ մենք երեխային դասիրակում ենք ազատ, ուժեղ, կամքի տեր, որ վաղը նա դառնա լավ քաղաքացի մեր հանրապետության համար։ Լեմինե Երանոսյան, Արմեն Շաբազյան, Լոռի հեռուստաընկերություն։ Տոնի ծանմասն չէր նաև Վանաձորի մանկատունը, սակայն այստեղ տոնելու առիթը կրկնակի էր։ Տոնական միջոցառմանը զուգահեռ բացվեցին նկարչության և թաղիքագործության խմբակները։ Միջոցառմանը ներկա էին նաև պաշտոնյաներ և հոգևոր այրեր։ Երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ Վանաձորի մանկատանը տոնական դրամատրություն էր։ Մանկատունը տոնական տեսք էր բերված ոչ միայն որ արչևում երեխաների պաշտպանության միջազգային օրն է, այլև բացվելու են թաղիքագործության և նկարչության խմբակները։ Մանկատան սաներին իր աստվածահաջորդություն էր բերել Գուգարաստեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը։ Ներկաները միասնական աղոթ կուղեցին առաստված հաստատությունը կանգուն պահելու խնդրանքով։ Այս հաստատությունը ստեղծվել է նրա համար, որ ոչ մի երեխա փողոցում չմնա և ոչ մի երեխայի վիզը տուր չմնա և որ ոչ մի երեխա չզրկվի այն մանկական իրավունքից, որը ի վերուս Աստված տվել է։ Մանուկների նկատմամբ, երեխաների նկատմամբ Ավետարանն ասում է, ինչ որ անում է, ինձ է կամ։ Փոքր ներդրում ունեցան Հումարյանների ընտանիքը Ամերիկայի Միացյալ Նահանգներից և դա նպաստ հանդիսացա, առիթ հանդիսացա, որպեսզի մենք սկսենք այդ սենյակների, այդ խմբասենյակների վերանորոգման աշխատանքները և այսօր այս տոնական տրամադրությամբ մենք կատարեցինք խմբասենյակի բացումը։ Հյուրերը շրջեցին մանկատանը եղան խմբակներում, ծանոթացան բարեմաղթանքների ծառին փակցված սաների երազանքներին։ Գայանե Քոչարյանը մանկատան սաներից է, թեև իրեն պատկերացնում է խոհանոցում, բայց սիրում է նաև նկարել։ Մենք զբաղվում ենք տարբեր նախասիրություններով, նկարչությամբ, սպորտով, ձեռագործությամբ, նաև ունենք գորգագործություն։ Հյուրերը մեզ բավական վիճքեր են տրամադրում, մեզ ուրախացնում են, մենք շատ ենք սիրում մեր հյուրերին, ինչ որ մի փոքր ժամանակ մեզ տրամադրում են, դա մեզ համար շատ մեծ բան է։ Սաները հյուրերի համար պատրաստել են միջոցառում։ Ներկաները մեկ րոպե լռությամբ գլուխ խոնարհեցին մարտի դաշտում հերոսացած տղաների հիշատակին։ Անդրադարձ եղավ տոնի ստեղծման պատմությանը, որից հետո միջոցառումը շարունակվեց գեղարվեստական տարբեր համարներով երգ, պար, ասմունք։ Շնորհակալություն եք ասում բոլոր նրանց, ովքեր օգնում են մեզ մանուկներիս, գիտեն սիրել, պահել, պահպանել և հատկապես պաշտպանել։ Շնորհակալություն եք ասում աշխարհի բոլոր բարեմարդկանց։ Չեմ կարող այսօր բարձրաձայն չխնդրել աշխարհի բոլոր մայրերին, մի լքեք ձեր մանուկներին։ Ցանկանա, որ մեր երկրում մանկատներ չլինեն, բայց մենք ունենք այն, ինչ ունենք։ Եվ խոնարհումով պետք է շնորհակալություն հայտնեմ մանկատան ողջ կոլեկտիվին, երեխաներին, իրենց այսօրվա կազմակերպած միջոցառման համար։ Այս երեխաները, ովքեր կյանքում շատ խնդիրներ ունեն, պատրաստ են վաղը դառնալ պիտանի մարդիկ, մեր հայրենիքի պաշտպաններ։ Շնորհավոր բոլոր երեխաներին։ Ես ցանկանայի, որպեսզի նմանատիպ հաստատությունները քիչ լինեն և իհարկե երեխաները ապրեին լիարժեք ընտանիքներում, զարգացումը իրականանա այդ լիարժեք ընտանիքներում, մաղթում են նրանց առողջություն, հաջողություն և այն բոլոր ծրագրերի իրականացում, որոնք նրանք երազել են և երազում են։ Հերմինե Այվազյան, Հրայր Հակոբյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։
Մանուկների օրը տոն դարձավ նաև համար 30 նախակրթարանում, այստեղ էլ Վանաձոր համայնքի ավականու անդամ Արտյոմ Գրիգորյանն էր անակնկալ մատուցել փոքրիկներին։ Մանուկների անհոգ կյանքը մեծերի ձեռքերում է։ Քնքշանքի ու հոգատարության, ջերմության առկայությունն է, որ նրանց ձևավորում է որպես լավ մարդ, հասարակությանը պիտանի անհատ։ Հենց այդ սերն է, որ հետագայում դրվում է արդեն իսկ ձևավորած ընտանիքի հիմքում։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը սահմանվել է դեռևս 1925 թվականին, առաջին անգամ հունիսի 1-ը նշվել է որպես երեխաների պաշտպանության միջազգային օր 1950 թվականին։ Այսօր Հայաստանի տարբեր մարզերում եւ մայրաքաղաքում բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպում երեխաների համար։ Վանաձորում ի թիվս բազմաթիվ միջոցառումների մանուկների օրը տոն դարձավ նաեւ համար 30 նախակրթարանում։ Վանաձոր համայնքի ավականու անդամ Արտյոմ Գրիգորյանը բժշկ Ռուդել եւ նոյ ապրանքանիշների աջակցությամբ անակնկալ մատուցեց նախակրթարանի փոքրիկներին։ Ես արդեն շնորհավորում եմ հունիսի 1-ը, երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը։ Ես այսօրվան ընթարաջ ցանկանում եմ, որ իրենք ունենան անհոգ մանկություն, երջանիկ մանկություն, զերծ չլինեն ծնողական քնքշությունից, բերկրանքից եւ ունենան անբասիր անցյալ եւ ապագա։ Երեխաներին մաղթում եմ խաղաղություն, ամենակարևորը խաղաղություն, առողջություն, թող անամբ երկինք լինի։ Մաղթում եմ բոլոր փոքրիկներին անհոգ մանկություն, ուրախություն, սեր, խինդ, թող նրանց փոքրիկ աչքները միշտ ժպտան, նրանք միշտ ուրախ լինեն եւ այսպիսի հեքիաթային օրերը թող նրանց կյանքը միշտ ավելի լուսավոր ու վառ դարձնեն։ Երեխաներին հյուրերին եկել հայտնի Արջուկն ու Մաշան, ուրախ ծաղրացուն ու սարդ մարդը, էլ ինչ տոն առանց քաղցրավենիքի։ Շնորհավորում եմ իմ ընկերներին եւ շատ եմ ուրախ առողջություն եւ լավ եղնեմ բոլորը։ Շնորհավորում եմ բոլոր ընկերներիս։ Շնորհավորում եմ բոլոր ընկերներիս հունիսի 1-ի առողջություն։ Լիքը ուրախ օրեր։ Շնորհավորում եմ բոլոր երեխաների հունիսի 1-ը։ Սիրելի փոքրիկներ, շնորհավորում եմ ձեր հունիսի 1-ի կապակցությամբ, մաղթում ձեզ անհոգ մանկություն, երջանկություն եւ անամբ երկինք, թող ձեր մանկություն կոչվող գնացքը երբեք կանգ չառնի։ Ամեն տարի հունիսի 1-ին թե նախակրթարանները, թե փողոցները լցվում են երեխաների ուրախ ու անհոգ ճիչերով։ Մնում է միայն պահենք ու պահպանենք այդ անհոգությունը եւ ամբողջ տարին մանուկները գտնվեն ապահով ու պաշտպանված ձեռքերում։ Ներառականությունը գարգար համայնքում էր 2016 թվականի հունիս 1-յան տոնական միջոցառումները լիարժեք կյանք հասարակական կազմակերպության Ստեփանավանի հաշմանդամություն ունեցող երեխաների եւ երիտասարդների սոցիալ-հոգեբանական աջակցության ցերեկային կենտրոնի շահառուներն անցկացրին գարգար համայնքում։ Ստեփանավանի եւ հարակից գյուղական համայնքների շուրջ 30 երեխաներ ու երիտասարդներ միացել էին գարգար համայնքի փոքրիկ բնակիչներին։ Երաժշտական ու պարային կատարումներ վայելելուց բացի երեխաները գարգարի համայնքային կենտրոնի բակում համայնքի երեխաների հետ միասին կավճանկարներ արեցին, իբսե արցանիկներ գնավորեցին եւ մասնակցեցին զվարճալի խաղերի։ Միջոցառումը նպատակ ուներ տարածելու եւ խրախուսելու ներառականության գաղափարը՝ ի պաշտպանություն համայնքային կյանքին ու միջոցառումներին մասնակցության երեխաների իրավունքների։ Դու ես ներկել։ Հա։ Այս տարի մեր ցերեկային կենտրոնի շուրջ 30 երեխաներ միացան Գյարգյար համայնքի երեխաների, կավճանկարչություն արեցին, ներկեցին գիպսե արցանիկներ, ինչպես նաև խաղացին տարբեր տեսակի խաղեր, ներառական խաղեր, որ ներառվեցին նաև Գյարգյար համայնքի երեխաները։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ մի քանի ուշագրավ տեսանյութեր Ազատություն ռադիոկայանի մեր գործընկերների պատրաստած տեսաշարից։ Գերմանիայի խորհրդարանում հայոց ցեղասպանությունը ճանաչող Բանաձևի ընդունումը բացասական անդրադարձ կունենա թուրք-գերմանական հարաբերությունների վրա, հայտարարել է Թուրքիայի նորընտիր վարչապետ Բինալի Յիլդրեմը։ Յիլդրեմի խոսքով միանգամայն սխալ է պատմական հարցերը քաղաքականության գործիքի վերածելու հանգամանքը։
Մենք ոչինչ չունենք թաքցնելու, թող ուսումնասիրվի բոլոր երկրների պատմությունը, թողի հայտբերվեն կողմերի սխալները, բայց սա պատմաբանների գործն է, ճիշտ չէ այս հարցը քաղաքական գործիքի վերածել, հայտարարել է Թուրքիայի վարչապետը։ Վերջինս առաջիկա քվեարկությունը անհեթեթ է որակել, նշելով, որ բանաձևը իրավական ուժ չունի։ Բինալի Յիլդրեման գծել է, Թուրքիան չի ուզում փչացնել Գերմանիայի հետ հարաբերությունները, սակայն անցանկալի օրինագծի ընդունման պարագայում նման շրջադարձը անխուսափելի կդառնա։ Անադոլու գործակալությունը գրում է, վարչապետ Յիլդրեմը և նախագահ Էրդողանը իրենց մտահոգություններով կիսվել են կանցլեր Անգելա Մերկելի հետ, հույս հայտնելով, որ գերմանացի օրենսդիրները ողջամիտ կկայացնեն։ Թուրքիայի առաջնորդները Մերկելի հետ զրույցում ուշադրություն են հրավիրել նաև Գերմանիայում բնակվող շուրջ 3.5 միլիոն թուրք բնակչության վրա, կոչանելով չան տեսել նրանց ազգային զգացմունքները։ Թուրքիայի իշխող արդարություն և զարգացում կուսակցության փոխնախագահ Յասին Ակթայը ևս քննադատությամբ է հանդես եկել Գերմանիայի կառավարության հասցեին։ Նա հայտարարել է, որ առաջին համաշխարհային պատերազմում Թուրքիայի դաշնակից Գերմանիայի նման քայլը պարզապես ամոթալի է։ Ակթայի խոսքերով Գերմանիան չէ, որ պետք է մարդասիրական խրատներ տա Թուրքիային։ Վաղը Բունդեսթագում քվեարկվելիք Օսմանյան կայսրությունում 101 տարի առաջ հայերի և մյուս քրիստոնյա փոքրամասնությունների ցեղասպանության և հիշատակի մասին բանաձևը մշակվել է խորհրդարանում ներկայացված ձախերի և աչերի իշխող կոալիցիայի և ընդդիմադիր կանաչների կողմից։ Անգելա Մերկելի խոսնակի փոխացմամբ, թեև կանցլերը համաձայն է իր կուսակցության այն դիրքորոշման հետ, որ 101 տարի առաջ Օսմանյան հայերի զանգվածային սպանդը պետք է որպես ցեղասպանություն որակել, այնուհանդերձ նա չի պատրաստվում մասնակցել առաջիկա քվեարկությանը։ Մղձավանջ դարձած ամուսնական 4 տարիները 38-ամյա Քրիստինե Պողոսյանի համար ճակատագրական են եղել։ Երկամյա որդու հետ ամուսնու բռունցքներից փախած կինն ազատության հետ զրույցում ասաց. Գլխին ստացած ծանր հարվածներից հետո ամեն օր տանջվում է սաստիկ գլխացավերից։ Մանկահասակ որդին էլ նյարդային ցնցումներ է ունենում։ Պատճառն ըստ Քրիստինեի ալկոհոլի չարաշահումն է ամուսնու կողմից։ Որ խմում է շատ աշկին, դաժե այն անգամ երախոմ կերակրելուց դրել էր երախոն խեղտում էր, ծեծելով տվելաքիտ բերանս արունայ է, ահավոր վիճակա, ուշկս գնացելա։ Սիրով ամուսնացած կինն այսօր սարսափում է ամուսնուց, պատմեց, ոստիկանություն կատարած զանգերն են ստիպել ամուսնուն, որ մի քանի օրով դադարեցնի ծեծու ջարդը։ Երբեմն նաև ծաններ ու բութ գործիքներով հարվածներ ստացած կինը պաշտպանության բոլոր տարբերակները փորձել է, բայց ապարդյուն, ծնողների վեճերի նականատես փոքրիկն էլ մոր խոսքով նյարդային ցնցումներից բացի նաև ոտքերի խնդիր ունի։ Տարբեր տեղ տարել եմ, չեն, ոչ ասում եք քայլի, տարել եմ ես վերջում բան վերականգնողական, բայց երկու ամսից է ծեր երեխան անենց կվազնի, որա բա։ Զանգել ենք, ասում ալա հերթը չի ասե երեխայի բուժման։ Ինքը որ ցնցվում է աշկերը, հետա գնում սս բաներ անում։ Ձերքիս մեջ երկու անգամ երեխան ցնցվելա։ Քրիստինեն, ով ապրում է Մուսալերում, գյուղապետի աջակցությամբ արդեն 1 ամիս է ինչ 22000 դրամ թոշակ է ստանում, որպես միայնակ մայր։ Ամուսնական 4 տարիների ընթացքում կինը մի քանի անգամ թաքնվել է ծնողների տանը, անգամ բռնության ենթարկված կանանց համար հատուկ կացարանում է 3 ամիս բնակվել։ Այսօր հարազատների օգնությամբ գյուղի կիսակառույց տներից մեկում է վարձով ապրում։ Քրիստինեն չի աշխատում, ֆինանսական սուղ պայմանների պատճառով շուրջ 1.5 տարի չի կարողացել վճարել ամսական 15000 դրամ վարձն ու վաղն արդեն պետք է ազատի տունը, որտեղ գիշերները վախով է անցկացնում։ Պատմեց, գրեթե ամեն գիշեր թունավոր կարիճներ է գտնում երեխայի անկողնուց։ Ինչ ահավոր վիճակ է։ Այս երեխային կծի ինչ կլինի։ Երեխայի վրա է եղել։ Կցել ենք։ Այս պատերի վրեն լիքն է։ Բռնության ենթարկված կնոջ խոսքով ամուսինը հետապնդում է իրեն, մի քանի անգամ կոտրել է վարձով տան դուռը, ներս մտել ու ծեծել իրեն։ Երազանքը 4 պատն է միայն։ Արջեք, տեսե որ տենակ իրա վենաները ոնց ապրտում, կինեմ, ես չեմ կարա տանալ, ուր եք ես ցավը տանեմ, իշքան իմ հորս տան մեջ ապրեմ։
Верчин 5 տարիների ընթացքում Հայաստանում 39 է սպանվել ամուսնու զուգընկերոջ կամ ընտանիքի անդամների կողմից։ Գնասպանությունը Հայաստանում զեկույցի տվյալներով սպանվածների շուրջ 63%-ը հիմնականում 20-ից 40 տարեկան գյուղաբնակ կանայք են եղել։ Հետաքննությունը սկսվել 16-ի դեպքով, դատավճիռել միայն 4-ի դեպքով կա։ Օրվա գլխավոր թեմայից դուրս Վանաձորի գործարարների հետ հանդիպում քննարկում կայացավ Լոռու մարզային գրադարանում։ Թեման հարկային տեսչական համակարգում տեղ գտած կամ գտնելի կորենսդրական բարեփոխումներն էին։ Հանդիպումը կայացավ Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի կողմից։ Հիմնական նպատակը գործարարների իրազեկվածության մակարդակը բարձրացնելն էր։ Լոռու մարզային գրադարանում Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի կողմից պետական աջակցության տարեկան ծրագրի շրջանակներում Վանաձորի գործարարների հետ կայացավ իրազեկման բնույթի հանդիպում։ Քննարկվեց հարկային տեսչական համակարգում տեղ գտած կամ սպասվելի կորենսդրական բարեփոխումներին առնչվող հարցեր։ Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի գործադիր տնօրենի տեղակալ Կարեն Գևորքյանը խոսեց նպատակներից։ Յուրաքանչյուր տարի 2-3 անգամ կազմակերպում ենք հանրապետության բոլոր մարզերում, այսօր Վանաձորի հերթներ, հանդիպում ենք գործարարների հետ տարբեր ոլորտների, անկախ ոլորտից և անկախ գործունեության ծավալներից, որպեսզի ներկայացնենք այն ամենը, ինչ կամ արդեն տեղի ունեցել իրավաօրենսդրական հարթության մեջ, կամ որ նախատեսվում ա լինել, դա մի խնդիրն է, երկրորդը լսել իրենց հարցերը, իրենց խնդիրները, կամ տեղում պատասխանել, կամ եթե դա ավելի երկարաժամկետ գործողություններ ապահանջում, հետո այդ մարդկանց հետ կապը պահպանելով լուծում տալ նրանց խնդիրներին, հարցերին։ Հայաստանի ՓՄԾԶԱԿ հիմնադրամի տեղեկատվության աջակցության ծրագրերի համակարգող Լիլիթ Հայրապետյանը ներկաներին իրազեկեց շրջանառության հարկի մասին օրենսդրությունում տեղ գտած փոփոխությունների մասին, էլեկտրոնային հաշվարկային համակարգի փաստաթղթերի դուրս գրումից, նաև այն խնդիրներից, որոնք առաջանում են ՓՄԾ սյուբյեկտների մոտ փաստաթղթերը դուրս գրելիս։ Շրջանառության հարկի մասին օրենքում շատ կարևոր և գործարարի համար օգտակար փոփոխություն է տեղի ունեցել, հատկապես երկրորդային հումքի առևտուր իրականացնող ՓՄԾ սուբյեկտների համար, երբ որ նախկինում իրենք պիտի հարկվեին 5%-ով, որովհետև ոչ մի հիմնավորող փաստաթուղթ չկար, որպեսզի այդ ծախսը նվազեցնեին, այժմ փոփոխություն են կատարել և երկրորդային հումքի վերավաճառքը հարկվելու է 1.5%-ով այսուհետ։ Այդ փոփոխությունը տարածվելու է հուլիսի 1-ից ծագած հարաբերությունների վրա։ Լիլիթ Հայրապետյանը նշեց, որ մարզերում տնտեսվարող սյուբյեկտները ճիշտ չեն ընկալում ընտանեկան ձեռնարկատիրության հարկման առանձնահատկությունները և ուղղորդեց հասկանալ օրենքի առանձնահատկությունները։ Օրենքը ինքը գործում է այն տնտեսվարող սյուբյեկտների համար, փոքր արտադրողներ, ծառայության մատուցողներ, որոնց շրջանառությունը չի գերազանցում 18 միլիոն դրամը, և պետությունը այս օրենքի շրջանակներում ազատել է բոլոր պետական հարկերից տնտեսվարող սյուբյեկտներին։ Տեսչական համակարգում տեղ գտած բարեփոխումներից ևս ներկաների իրազեկվեցին։ Ըստ 2014 թվականի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի դեկտեմբերին ընդունած տեսչական մարմինների մասին օրենքի, տեսչական մարմինների թիվը մինչև 2018 թվականը կրճատվելու է 50%-ով։ Ներկայումս գործում է 17 տեսչություն։ Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի Լոռու մասնաճյուղի տնօրեն Սևա Կապուչանյանը նշեց, որ համագործակցում են Լոռու մարզպետարանի հետ և նախատեսվում է համայնքապետարաններում ստեղծել անկյուն, որի միջոցով հասարակությունը տեղում կկարողանա ծանոթանալ օրենսդրական համակարգում տեղ գտած բարեփոխումներին։ Սևա Կապուչանյանը նաև նշեց, որ չեն սահմանափակվում նմանատիպ հանդիպումներով։ Գյուղական համայնքներում խմբակային անհատական հանդիպումներ է կազմակերպվում գործարարների հետ և տրամադրվում է անմիջական աջակցություն։ Չնայած որ ապրում ենք ինֆորմացիայի դարում, ինտերնետ հասանելիություն եւ այլը, բայց բոլորս էլ գիտենք, որ շատ ժամանակ մարդիկ նույնիսկ ժամանակ չեն ունենում իրենց կենցաղային գործերով զբաղվեն, հաշվապանները հիմնականում և այսպիսի միջոցառումները կենթանի շփում, այսպես ասած, ավելի էֆեկտիվ է անդրադառնում օրենքների լուսաբանման և տեղհասնելիության վրա, քան ինտերնետով, որովհետև մարդիկ պայտակ հարցեր են, մարդկանց մոտ հարցերի առաջանում և միանգամից ստանում են հարցերի պարզաբանում։ Հերմինե Այվազյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։ Եթե
Եվրոպական միության նպատակը Հայաստանում փոքր և միջին ձեռնարկությունների զարգացումն է, որոնք կնպաստեն Հայաստանի տնտեսական աճին։ Եվրոպական միության աջակցությամբ իրականացվող բազմաթիվ ծրագրեր ներառում են այնպիսի բաղադրիչներ, որոնց շրջանակներում տրամադրվում են դրամաշնորհներ փոքր բիզնես հիմնելու համար։ Այդպիսի բաղադրիչ ունի նաև ԵՄ միգրացիայի սոցիալ-տնտեսական դրական ազդեցության ուժեղացումը Հայաստանում ավելի լավ ապագայի համար Լոռու մարզում իրականացվող ծրագիրը։ Այս ծրագրով անմիջական ֆինանսական աջակցություն է տրամադրվել 13 ձեռնարկատերերի, իսկ ավելի քան 300 մարդ և ընտանեկան փոքր բիզնեսներ ստացել են տեխնիկական աջակցություն։ Ֆերմերները վերապատրաստում անցել են ջերմոցային տնտեսությունների կառավարման, կատնային արտադրության, անասնաբուծության, ջրերի արտադրության և շատ այլ ոլորտներում։ 4000-ից 8000 եվրո դրամաշնորներ են ստացել 13 բիզնեսներ, որի շնորհիվ նրանք ձեռք են բերել սարքավորումներ արտադրության որակը բարելավելու համար։ Թեև ծրագիրն ավարտվում է այս տարի դեկտեմբերին, սակայն Վանաձորի տնտեսական զարգացման կենտրոնի հետ համագործակցությունը թույլ կտա բիզնեսներին տրամադրել շարունակական աջակցություն։ Աջակցություն ստացողները հիմնականում միգրանտների ընտանիքներ են, քանի որ ծրագիրն իր առաջ նպատակ էր դրել նպաստել Հայաստանում միգրացիայի և զարգացման արդյունավետ քաղաքականության ձևավորմանն ու իրականացմանը։ Մեր ընտանիքին օգնել են նրանը, որ հայրս այլևս չի գնա արտագնա աշխատանքին։ Դա նաև վերաբերում է որոշ բարեկամներին, միջև այժմ ես երբ փորձել եմ արտադրությունը ձևավորել, արտագնա աշխատանքի պատճառով իմ աշխատակիցները գնացել են, իմ աշխատակիցները եղել են իմ բարեկամները։ Ծրագիրը ուրեմն միգրացիա և զարգացում է, հիմնական նպատակն է ամրապնդել և արժևորել կապը միգրացիա և զարգացում հասկացությունների միջև։ Ծրագիրն ունի երկու կոմպոնենտ, առաջին կոմպոնենտով փորձում ենք պետական կառույցների հետ միասին անցկացնել փորձի փոխանակման դասընթացներ, փոխհայցեր են եղել Էկվադոր, Վրաստան և Ֆիլիպինների Հանրապետություն, որպեսզի կարողանանք ուսումնասիրել միգրացիայի բնագավառում, նրանց փորձը։ Ծրագրի շրջանակում իրականացվել է ուսումնասիրություն Լեռնապատ, Ջրաշեն, Փամբակ և Վանաձոր համայնքներում, որի արդյունքում գյուղատնտեսությունն առանձնացվել է որպես միջամտության ոլորտ։ Ծրագիրը նաև նախատեսում է ներդրումներ, աջակցություն և այլ կապեր ստեղծել տեղի գործարար մարդկանց և Սփյուռքի միջև։ Թողարկման ավարտին եղանակի մասին, ըստ արտակարգ իրավիճակների նախարարության պաշտոնական կայքի հանրապետության տարածքում առաջիկա օրերին սպասվում է հետևյալ եղանակային պատկերը. Հունիսի 2-ից 3-ը առանձին շրջաններում, 4-ից 6-ը կեսօրից հետո և գիշերվա առաջին կեսին շրջանների մեծ մասում սպասվում է անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ, քամին հարավ-արևմտյան վայրկյանում 2-ից 7 մետր արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամու ուժգնացում 20-ից 25 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր մանուկներին հունիսի 1-ի կապակցությամբ, մաղթում ենք անամպ երկինք և երջանիկ մանկություն, ցտեսություն և ամենայն բարիք։